լոկալ պատմության ծրագիր էր։ Այդ լոկալ պատմության ծրագրի ընթացքում ծրագրին մասնակցող ուսանողները, որոնք մի խումբ Հայաստանից էր եւ մի խումբ Թուրքիայից, բանավոր պատմության մեթոդով հարցազրույցներ են արել Մուշում ու Հայաստանում։ Այս սրա մասին էսա կպատմեմ, որ հասկանաք, թե այդ լոկալ պատմությունը ինչ է։ Եվ իրենք երեք տարբեր խմբերով են աշխատել, խմբերից մեկը արդյունքում հենց իրենց արած բանավոր պատմությունների հիման վրա գրել է էսսեներ, երկրորդ խումբը լուսանկարչության խումբ էր, ու լուսանկարներ է արել հիմնականում, այդ լուսանկարներն է որպես պրոդուկտ տվել, եւ երրորդ խումբը performance-ի խումբն էր, որի վերջնական ներկայացումը այս Օշականի մշակույթի տանն է եղել, վերապակիչ ներկայացումը, այդ ներկայացումն ենք մենք հիմա նայում, իրենց պրոդուկտը սա էր, բայց բոլոր պրոդուկտներն էլ եկել են հենց այդ տեղական պատմության ու բանավոր պատմության մեթոդի հիման վրա։ Ես սրա մասին էս ավելի մանրամասն կխոսեմ, որովհետև ինքը շատ կիրառելի կարա լինի դպրոցական երեխաների հետ աշխատելիս, երբ որ իրենք չեն ուզում գրել կամ այլ ձևի բաներ չեն ուզում անել, բայց կարող են շատ հետաքրքիր ինչ-որ արդյունքներ տալ այլ մեթոդներով։ Ուրեմն, ինչ է այդ տեղական պատմությունը եւ ինչի եմ ուզում, որ մենք ամենաշատը հենց սրանից խոսենք, քանի որ դուք էլ ամառը որ գնաք ինչ-որ գյուղ, հենց այդ տեղի հետ կապված եք փորձելու աշխատել։ Այս տեղական պատմության կոնցեպտը ինքը շատ տարբեր ձևերով կա, բայց այն ինչ որ ուզում եմ մենք այսօր քննարկենք ու որը կիրառելի կլինի, դա այդ ավելի շատ Գերմանիայում ընդունված տեղական պատմության աշխատարաններն են։ Ինչ են սրանք։ Ուրեմն երկրորդ համաշխարհայինից հետո դիտեք, որ Գերմանիան երբ որ պատմություն գրեց, ինքը ստիպված էր առերեսվել իր անցյալի հետ ու ընդունել, որ ինքը նացիզմը ունեցել, որ այդ նացիզմի արդյունքում բավականին շատ զոհեր են եղել ու նաև ինչ որ առումով անցնել մաքրագործման գործընթաց։ Ու դրա համար այդ սերունդը, որ երկրորդ համաշխարհայինից հետո էր, տարբեր մեթոդներով փորձում էր խնդիրը հասկանալ։ Այդ մեթոդներից մեկը հիմնականում արևմտյան Գերմանիայում գործող տեղական պատմության աշխատարաններն էին, որոնք ձևավորվում էին կամավորության սկզբունքով, ասենք ինչ-որ գյուղում, քաղաքում, մեծ քաղաքի որևէ թաղամասում ապրող տարբեր մարդիկ, որոնք կարողա լրիվ ուրիշ տարբեր զբաղմունքներ ունենային, մեկը լիներ բժիշկ, մեկը լիներ, չգիտեմ, ինչ-որտեղ հավաքարար, մյուսը լիներ երաժիշտ։ Իրենց սկսում էր հետաքրքրել, թե կոնկրետ իրենց համայնքում ինչ հատեղի ունեցել նացիզմի շրջանում, այսինքն ինչով է զբաղվել իր հայրը, իր հարևանը, ովքեր են ապրել, ինչ մատմություններ են եղել, ինչ է կատարվել, այն ամենը ինչ որ այդ պաշտոնական պատմությունը, որի մասին լրում է։ Ու իրենք ձևավորում էին այդ աշխատարանները ու սկսում էին հենց հիմնականում սկսում բանավոր պատմության մեթոդով, զրուցելով իրենց հարևանների հետ, գրանցելով ընտանեկան պատմությունները, հիշողությունները, հետո այդ պատմությունների հիման վրա գնում էին արխիվ, այդ պատմությունը ասենք ավելի հասկանալու համար արխիվային աշխատանքերին տանում, արխիվում այդ պատմության հետ կապված ինչ-որ փաստաթղթեր էին գտնում, լինեին թերթեր, լինեին այլ արխիվային նյութեր ու վերականգնում էին այդ պատմությունը բազմակողմանիորեն։ Արդյունքում շատ տարբեր պրոդուկտներ էին տալիս այդ աշխատարանները, իդեպ իրենք մինչև այսօր էլ գործում են, ոչ միայն արդեն այդ երկրորդ համաշխարհայինի շրջանի խնդիրներին են անդրադառնում, այլ ամենատարբեր։ Իրենց պրոդուկտները կարող էին լինել ինչպես օրինակ ինչ-որ հուշարձանի ստեղծումը, օրինակ մի քաղաքում իրենք բացահայտել են, որ իրենց քաղաքում նացիզմի առաջին զոհը եղել է ինչ-որ կոմունիստ, որի մասին մինչև էլ չգիտեին, գնում են այդ կոմունիստի հետ կապված ամբողջ ինֆորմացիան հավաքում են եւ իր համար հուշարձան են տեղադրում քաղաքում։ Կարող են փոքրիկ գերեզմանոցի նման ինչ-որ բան բացել այն մարդկանց, բոլոր մարդկանց համար, ովքեր զոհվել են այդ քաղաքում։ Կարող են քաղաքի այլընտրանքային տուրեր մշակել եւ հետո այդ տուրերը իրականացնել, որտեղ իրենց քաղաքական եկող մարդկանց պատմում են քաղաքի տարբեր դրվագների մասին, այսինքն միասին զբոսնում են քաղաքում եւ ամեն շենքի հետ կապված ինչ որ պատմություն կա, այդ պատմության հետ կապված ցուցանակ են տեղադրում, հետո այդ ցուցանակի շուրջ սկսում են արդեն պատմությունը զարգացնել։ Ինքը շատ տարբեր դրսևորումներում, որոշ տեղերում կարող էին գրքեր ստեղծել իրենց էլի տեղանքին, հենց կոնկրետ իրենց քաղաքին, բնակավայրին,
իրենց թաղամասին առնչվող պատմությունների վերաբերյալ, որոշ տեղերում կարող էին օրինակ կազմակերպել պարզային, որ իրենց քաղաքից մի մեծ խումբ ակսորել են ինչ-որ ուղղությամբ, գնային այդ ակսորավայրի այցելության ու հետ գային, այսինքն շատ տարբեր է լինում այդ աշխատարանների պրոդուկտը, բայց կարծում եմ ձեր դեպքում էլ, երբ որ դուք գնաք գյուղ, կարելի է հենց այս մեթոդով փորձել այդ գյուղի պատմությունը վերականգնել, այսինքն սկզբում այդ բանավոր պատմության հարցազրույցներ անել գյուղում բնակվող մարդկանց հետ, բայց ավելի շատ ոչ թե իրենց կյանքի մասին իհարկե, բայց նաև հենց իրենց բնակավայրի հետ կապված, հետո ու երեխաները իրենք դա անեն, հետո ասենք եթե ուզեն վերադառնալուց հետո ապակ դպրոցի երեխեքը թերթեր նայել եւ այլն, մի քիչ ավելի լայն հասկանան կոնկրետ այդ բնակավայրի պատմությունը եւ իրենք էլ մտածեն ինչպես կարող են հանրությանը ներկայացնել, ինչ շեշտադրումներով եւ ինչ մեթոդներով։ Սա բանավոր պատմության մասին ու հիմա կասեմ, թե այս կոնկրետ ներկայացումը, որ մենք դիտեցինք, հենց այս տեղական պատմության մեթոդով արած մի աշխատանքի արդյունք է, որով ձեր հետ ուզում եմ կիսվել, բայց այսօր մոտս անգլերեն գիրքն է, ես անպայման ուրբաթորը կբերեմ հայերեն տարբերակը, որովհետև մյուս գիրքը մի կողմը հայերեն է, մի կողմը թուրքերեն, որտեղ ինքը համատեղ հայ-թուրքական պրոյեկտ է եղել։ Մենք այդ սովորեցինք, այսինքն գնացինք փորձի փոխանակման սկզբում Գերմանիա, ծանոթացանք իրենց մոտ այդ տեղական պատմության մեթոդին, հետո մի ծրագիր էին իրականացնում Թուրքիայի հետ, ինքը հաշտեցման ծրագիր է, եւ որոշեցինք այդ մեթոդը վերել մեր կոնտեքստ, մի քիչ փոխել, կիրառել ու տեսնել ինչ կստացվի։ Ու ինչ արեցինք, որոշեցինք ընտրել Թուրքիայում որևէ բնակավայր, որտեղ հայեր են ապրել նախկինում, եւ ցեղասպանության հետեւանքով այդ հայերը այսօր ապրում են, իրենց հետնորդները, ժառանգները այսօր ապրում են Հայաստանում։ Հենց այդ պատճառով ընտրեցինք Մուշը, որտեղ կարող ենք շատ այլ բնակավայրեր ընտրել, բայց ցեղասպանությունից տուժածները շատ քիչ են, որ կոմպակտ Հայաստանում կարող ես որևէ ռեգիոն գնալ եւ այնտեղ տեսնել, որ իրենք էլ կոմպակտ ապրում են, այդ հիմնականում Մուշ սասունավորող Թալինում են կոմպակտ քիչ է շատ բնակվում, մյուս դեպքերում ավելի խառն են, շատ քիչ կգտնես տեղեր, որտեղ հենց եկել են գյուղից կամ կողքի հարևան գյուղերից եւ միասին են ապրում են։ Ու հետո հավաքեցինք տասական ուսանող Հայաստանից եւ Թուրքիայից տարբեր հասարակագիտական ուղություններով սովորող, ձևավորեցինք խումբը, որը պետք է սկսում գնար Մուշ, ուսումնասիրել այնտեղի տեղական պատմությունը ու աշխատել 3 տարբեր workshop-ներում, 3 տարբեր խմբերում, այսինքն հենց սկզբից մենք խմբեր էինք ձևավորել, մեկը լինելու էր բանավոր պատմության խումբը, երկրորդը լուսանկարչության խումբներ եւ երրորդը performance-ի խումբներ, որի վերջնական product-ը մենք նայում էինք։ Ու մենք այդպես էլ արեցինք 2012 թվականին, գնացինք, չէ, 11-ին կարծեմ, 11-ի աշնանը գնացինք Մուշ եւ 2 շաբաթ ապրեցինք Մուշում ու այցելեցինք Մուշի եւ գյուղերը եւ Մուշ քաղաքը, որտեղ մարդկանց հետ բանավոր պատմության մեթոդով բավականին շատ հարցազրույցներ արեցինք։ Եվ մեր կենտրոնական կոնցեպտը այդ ծրագրում ուսայելա շատ կիրառելի, դուք երեխաների հետ կարող եք անպայման դեն աշխատացնել այս քարտեզի կոնցեպտն է, որի դեպքում մենք վերցնում ենք տեղանքի իրական քարտեզը, այսինքն այն ինչ որ այսօր կա ֆիզիկական քարտեզը, ու քանի որ մենք ընտրել ենք եւ Մուշը իր կենտրոնական քաղաքով ու շրջակա գյուղերով եւ նաեւ Մուշ քաղաքը ինքը, այդ դեպքում մենք գործ ունենք 3 քարտեզի հետ, Մուշը, այսինքն Մուշը Մուշո դաշտավայրը իր գյուղերով եւ Մուշ կենտրոնով, Մուշ քաղաքի քարտեզը, որտեղ մենք բնակվում էինք եւ հիմնականում աշխատում նաեւ, եւ Հայաստանի այն գյուղերի քարտեզը, որոնք արդեն հաջորդ տարվա ընթացքում որտեղ ուսանողները եղել են։ Թափանցիկ են քարտեզը, որը ուսանողները իրենք են ստեղծել իրենց պատմություններով, այսինքն այս մի քարտեզը պատմությունների քարտեզն է, այս քարտեզում եղած ամեն մի կետ ունի կոնկրետ պատմություն, ինչ որ մարդու հետ են իրենք զրուցել կամ իրենց հետ ինչ որ բան անելի ունեցել կամ իմացել են, որ կոնկրետ այստեղ առաքելոցն է ու առաքելոցի հետ կապված պատմություն ունեն
կամ այս վայրում մշոսուրբ կարապետն է, կամ այստեղ եղել է ինչ-որ գինեգործի պատմություն։ Ու այդ հորինովի, հորինովի չէ, իրականում իրենց քարտեզը, այն քարտեզը, որոնք իրենք են ապրել, գալիս է այս իսկական քարտեզի վրա։ Բանավոր պատումի քարտեզն է, որը իրենք են վերականգնում։ Ու այս քարտեզի յուրաքանչյուր կետ ունի պատմություն այս գրքի 3 տարբեր բաժիններում։ Այդ 3 տարբեր խմբերը աշխատեցին մուշում 2 շաբաթ, բանավոր պատմության խումբը ի վերջո համատեղ ակնարկներ գրեց առաջին բաժնում այդ բոլոր պատմությունների մասին, որոնց կետերը այստեղ կան, եւ ասեմ, հա, այս պատմությունները ոչ միայն մուշից են, այլ հաջորդ տարին 2 շաբաթ մեր խումբը եղավ Գյումրիում, բայց հիմնականում աշխատելով Թալինի գյուղերում, ամենուր գնալ գալով, եւ այդ Թալինից եկած պատմություններն ու հիշողությունները մուշի մասին, եւ մուշում հավաքված պատմություններն ու հիշողությունները մուշում ապրող հայերի ու այսօրվա մուշի մասին համատեղվել են այս գրքում։ Այսինքն գիրքը պատմում է մուշի պատմությունը 2 տարբեր կողմերից ու 3 տարբեր մեթոդներով։ Առաջինում դրանք զուտ էսսեներ են, որոնք գրել են ուսանողները բանավոր պատմության հարցազրույցների հիման վրա։ Երկրորդ բաժինը դրանք ֆոտոպատմություններ են, ու այդտեղ դուք կտեսնեք ֆոտոները, որոնք արվել են այս սահմանի 2 կողմերում, ու թե նույն բանի մասին ֆոտոները ոնց են պատմում այստեղ եւ այնտեղ։ Ու շատ հետաքրքիր է վիզուալ դիտել, որ օրինակ Հայաստանում կա առաքելոցի հին ֆոտո, որը մարդիկ պահում են տանը, ու այսօրվա առաքելոցի քանդված ֆոտոն օրինակ, որը կա, կամ էլի ընտանեկան ինչ որ լուսանկար եւ այն ինչ որ այսօր այնտեղ են տեսել, այդ ֆոտո պատումն էլա պատմում էլի նույն տեղանքի պատմության մասին սահմանի 2 կողմերից։ Եվ երրորդ բաժինը, որի ներկայացումից մենք սկսեցինք եւ այդ վերջնականն է կայացումը եղավ ինչպես ասացի Օշականում, դա արդեն performance-ներ, որն էլ այս հետաքրքիր մեթոդ է կիրառում եւ կարծում եմ դուք երեք խոսել եք դաշտային օրագրից։ Ու performance-ը ուներ իրեն հատուկ մի օրագիր, ինչ էր անում ինքը, ամեն օր, երբ խումբը իրենք այսպիսի մեթոդ էին դրել, իրենք գնում են դաշտ, հավաքում են ինչպես պատմություններ, այնպես էլ իրենց մարմինը օգտագործում են որպես ձայնագրիչ, այսինքն այն ձայները, հոտերը, զգացողությունները, որ իրենք ունենում են դաշտում, հետո դառնալու են իրենց վերջնական performance-ի մաս, ու այստեղ դուք պարերի, այսինքն շատ կոնցեպտուալ պահեր կան, որտեղ տեքստ չկա, բայց դա էլի դաշտից եկած նյութ է, բայց որպեսզի դա կարողանար ծառայել իրենց վերջնական performance-ին, իրենք ամեն օր օրագիր ունեին, որը օրվա որևէ մեկը պատասխանատու էր այդ օրագիրը նկարելու համար։ Իրենք տեքստերի հետ չէին աշխատում, այսինքն մենք ամեն օր օրագրություն ունենում էինք բոլոր խմբերում, հետ գալով գոնե պատմում եւ ձայնագրվում էր, հա, ինչա տեղ ունեցել դաշտում այդ տիպի օրագրություններ, իսկ performance-ի խումբը նկարում է ասոցիացիաները իրենց, նկարում էր իր օրը, եւ հետաքրքիր է, որ օրինակ տեսեք, այս նկարած իրենց օրերն են, օր 1, եթե այսպես անցնեք, կտեսնեք իրենք ինչպես են օրերը նկարել, եւ ես գիրքը հետո հայերեն էլ կբերեմ իրենց եղած վայրերում, եւ այս վայրերը բոլորը հետո փոխանցվել են նաեւ այս քարտեզում համապատասխան կետ են դարձել, այն կետերը, որտեղ իրենք ինչ որ նյութ են հավաքել, կարևոր բան ա եղել, երբ որ առնչվում այն պատմությանը, որոնք իրենք ուզում են պատմել մուշի մասին, ելնելով այդ բանավոր պատմություններից, որոնք իրենք հավաքել են, ու նաև տալիս են ամբողջական սցենարը ներկայացման, որ ցանկացած մեկը, ով որ նույնիսկ չի եղել երբևէ ուզենա բեմադրել այն, կարողանա բացի ու այս սցենարի հիման վրա բեմադրի իրենց առած ներկայացումը։ Սա օրինակ, թե ինչպես է կարելի այս տեղական պատմության կոնցեպտը օգտագործել, եւ կարծում եմ կարող է շատ կիրառելի լինի ավագ դպրոցի աշակերտների համար։ Էլի դուք կարող եք իրենց բաժանել խմբերի, նույնիսկ շատացնել հնարավորությունը, բացի performance-ից կարող է լինի պարի խումբ, ասենք ինքը մենակ պարերն է հավաքում, ինչ կա, եւ երեկոյան հենց պարի միջոցով է պատմում, կամ մեկ այլ խումբ, որը ոչ թե լուսանկարչություն է անում, այլ նկարում է, ու այդ բոլորը մեթոդներ են հավաքելու այս տեղանքի մասին պատմությունը, բայց իհարկե իր կենտրոնական հանգամանքը քարտեզն է, որը ամեն մեկը նկարում է իր քարտեզը, եւ այդ քարտեզը կարա փոխվի։ Ու սրա հետ կապված ասեմ մի հետաքրքիր բան էլ, օրինակ երբ մենք այդ մուշի քարտեզն էինք փորձում նկարել, իրականում մուշը գտնվում է
մշոտաշտի հարավում, այսինքն որ ասում ես մշոտաշտ, ինքը եթե ֆիզիկական քարտեզն է, ինքը վերևում է Երուշ քաղաքը ներքևում։ Բայց մեր բոլորի գծած քարտեզներում հակառակն էր, մուշը վերևում է ու մշոտաշտը ներքևում։ Ինչու ենթադրում եմ, որ զուտ ֆիզիկապես, քանի որ մուշը բարձր է ավելի քան դաշտը, ու դու վերևից ես դաշտին նայում։ Մենք սկզբում դա դրա հետ էինք կապում, ու շատ հետաքրքիր էր, երբ արդեն եկանք ու Թալինի գյուղերում էինք աշխատում, մեր բանասացներից մեկի պապը, որը նաև իր այդ երբ Խաչիկդաշտենցը գրել առանջպարների կանչը, հենց այդ պապիկի օրագրերից է օգտվել, ու մենք այդ օրագրերը տեսնելու նկարելու հնարավորություն ունեցանք, բավականին հաստափոր օրագրեր են, ինքը եղել է առաքելոցի աշակերտ, այդ պատմությունների ահագին մասը հենց իր գրառած պատմություններն են։ Այդ մարդը նաև ուներ իր ձեռքով գծած մուշի քարտեզը, որը մենք էստեղ էլի ֆոտոյով տալիս ենք, այդ ծրագրի գործ արդեն քարտեզը, եւ այդ քարտեզում է մուշը վերևում է ու մշոտաշտը ներքևում։ Այսինքն այս ուտ ֆիզիկական զգացողությունը, որ հյուսիս հարավը շատ պայմանական է եւ մարդուն կարումը տեղանքի պայմանավորված է շատ այլ հանգամանքներով, մենք էստեղ ենք տեսնում, դրա համար մեր քարտեզը հակառակն է նստում այն քարտեզի վրա, որը իրականում գոյություն ունի։ Սա ուրեմն տեղական պատմության հետ կապված։ Տեղական պատմության մեկ այլ օրինակ, որը նաև արտ պրոյեկտա ու ես ձեր հետ ուզում էի քննարկել ու կարա կիրառելի լինի էլի ձեր գյուղի կոնտեքստում, այս պրոյեկտն է, մենք ճիշտնասած շատ բաներ ենք տեսել Գերմանիայում, բայց ժամանակ չկար, որ այդ բոլոր հնարավոր տարբերակներով կիսվեի։ Սա Բեռլինում արել է արտիստների մի խումբ, ինչ են իրենք արել, իրենք վերցել են Բեռլինի նախկինում հիմնականում հրեաների բնակչության, հրեա բնակչության հայտնի թաղամաս, որտեղ պատերազմի ընթացքում եւ հետո հրեա բնականաբար չի մնացել, եւ այդտեղ փորձել են վերականգնել այդ թաղամասը տարբեր նշանների միջոցով։ Ու եթե սկսեմ պատմությունը նրանից, մի օր ոստիկանություն այս թաղամասի ահազանգաստանում, որ մեր թաղամասում շատ անթույլատրելի հակասեմիտական բաներ են տեղի ունենում, խնդրում եմ եկեք եւ սպասեք, հակասեմիտական գրառումներ են կատարվում մեր թաղամասում։ Ինչով է պայմանավորված սա։ Այս խումբը նախ բանավոր պատմության միջոցով այն մարդկանց, ովքեր հիշողություն ունեն այդ ժամանակի Բեռլինից, փորձել է վերականգնել, թե այդ թաղամասում ովքեր որտեղ են բնակվել։ Հետո իհարկե արխիվային աշխատանքներ էլ է կատարել։ Բեռլինի դեպքում շատ մեծ խնդիր կա, որտեղ պատերազմից հետո Բեռլինը գրեթե ավերված է եղել ամբողջությամբ, ու շատ դժվար է վերականգնել, թե իրականում այդ շենքերը դասավորվածն ինչպես է եղել, բայց իրենք կարողացել են վերականգնել այդ թաղամասի պատկերը, սկզբում բանավոր պատմության, հետո արխիվային աշխատանքի միջոցով, եւ որպեսի ցույց տան եկողներին, թե ինչ ա տեղի ունեցել իրականում նացիզմի ժամանակ, այդ բոլոր հրեաների նախկին տների կամ իրենց խանութների, գրասենյակների մոտ տեղադրել են ցուցանակներ, ընդ որում այդ ցուցանակները այսպես նկատելի չեն, իրենք սյունի վրա են տեղադրված, դու երբ մոտենում ես, սկզբում իրոք կարող ա այսպես հակասեմիտական գրառում տեսնես, օրինակ գրածա, որ այսուհետև հրեաները չեն կարող հաց վաճառել, ու դու միանգամից բան ես լինում, հաջորդ գրառումը կարող ա ասի հրեա ատամնաբույժները իրավունք չունեն պրակտիկայով զբաղվել, հաջորդ գրառումը կասի, որ հրեաները իրավունք չունեն ընտանեկան կենդանիներ պահել, ու հետո ունի նաև նկար։ Հիմա ինչու՞ այստեղ կայանում, մարդիկ դրա համար էին ահազանգել, որ ամբողջ թաղամասը հակասեմիտական գրառումներով է լցված, ինչ են իրենք արել, իրենք վերցրել են նացիզմի շրջանի այն բոլոր օրենքները, որոնք աստիճանաբար հրեաների կյանքը անտանելի են դարձրել Գերմանիայում, սկսած ամենաառաջինից 30-ականներից դեռ, ու այդ թաղամասում կոնկրետ ապրած մարդկանց օրինակով ցույց են տվել, թե ի վերջո ինչպես է ստացվել, որ ոչ ոք չի մնացել։ Պատմել են։ Այսինքն մարդը, որը քայլում է այդ ամբողջ իրենց դրած ցուցանակներով, աստիճանաբար տեսնում է, ու հետո մյուս կողմում գրված է թիվը, որոշումն է գրված, ու գրած է թիվը, այսինքն դու թեկվես տեսնում ես, որ այս թվին որոշում է եղել, ու նաև այդտեղ ապրող կոնկրետ մարդու պատմությունը, որը դժվել է այդ որոշման արդյունքում, կոնկրետ մարդու որոշման հետ կապված կոնկրետ մարդու պատմությունը իր ընտանեկան հիշողությունից է գալիս, եթե այդ մարդիկ ողջ են կամ
այլ ինչ-որ ծանոթների, այն մնացածը իրենք արխիվից հանել են։ Եվ դա նաև ունի արտիստիկ նշաններ, այստեղ դա ամբողջությամբ քարտեզագրված է, եւ նաև ունի շատ հետաքրքիր նկարներ, օրինակ դերձակների հետ կապված, իրենք որտեղ արտիստ են, բոլոր ցուցանակները նաև արտիստիկ լուծումներ ունեն։ Ոե ցուցանակները պատմությունը պատմում են, ընդ որում դու կարող ես դա մենակ անցնել, վերցնել ինչ որ այդ գիդեի ինքնուրույն անցնել ամբողջ տուրը, եւ իրենք երկուսով, երկու հոգի են այս ծրագրի հեղինակը, կարող են քեզ հետ էլի քայլել ու դու ամբողջ պատմությունը տեսնես, վերջում ավարտվում է Այնշտայնի տան մոտ այդ ամբողջ երկու ժամանակը մոտ տևում, բայց այնքան էս ավելի շատ բան է սովորում պատմության մասին, որտեղ ինքը իրոք պատմական փաստեր են, փաստաթղթավորած կետ առ կետ 33 թվից սկսած բոլոր որոշումները, որոնք ի վերջո հանգեցրեցին այդ հետևանքին, մի թաղամասում ցույց տրված։ Եվ ցանկացած երեխա եւ հասուն մարդ շատ ավելի բան է սովորում այդ խնդրի մասին, քան եթե ինքը նստեր ահագին գրքեր կարդար։ Այ աշակերտների հետ նման ծրագիր է կարելի իրականացնել, օրինակ եթե դուք ուզում եք ինքը սովորի Երևանի պատմության ինչ-որ շրջան, սա կարող լինի շատ հետաքրքիր ծրագիր, որտեղ հենց իրենք էլ կգնան, կպրպտեն, կգտնեն, նախ պետք է ընտրեն խնդրեմը, որ խնդրի շուրջ ենք մենք ուզում սա կառուցել, ինչ խնդրի շուրջ, կամ գնացել եք գյուղ, օրինակ գյուղում ուզում եք ոչ միայն ավանդույթի հետ կապված ինչ-որ բան ուսումնասիրել, այլ օրինակ կոլեկտիվացումը ինչպես է տեղի ունեցել խորհրդային ժամանակ, ասենք, օրինակ եմ ելում, եւ այդտեղ դուք պատմություններով ընտանեկան իմանում եք, թե ով ակուլակ եղել, այդ ակուլակի հետ ինչ ա եղել, ինչպես են գյուղացիները անձնագիր ունենալու իրավունք չեն ունեցել խորհրդային մի։ Ահագին տեղեկություն կա, որը ընտանիքների հիշողության մեջ հաստատ կլինի, ինչպես են իրենցից խնել, ասենք, կովեր, եւ դուք կարող եք այդ գյուղում այդ ամբողջ պատմությունը վերականգնել։ Եվ ուղղակի պետք է ընտրել այն թեմատիկան, որի շրջանակում կարող եք նման պրոյեկտ իրականացնել երեխաների հետ։ Ու կարծում եմ սա շատ դպրոցում կիրառելի պրոյեկտ է, որտեղ եւ երեխաներին կհետաքրքրի, եւ հետագայում մյուս երեխաները ավելի շատ բան կարող են սովորել այդ խնդրի մասին, քան եթե մենք այսպես դասագրքերով փորձենք այդ խնդիրը արգարծել։ Սա է նա տեղական պատմության այլ կերպ, այսինքն անելու մի ձև ու մեթոդ, որը կօգնի երեխեքի հետ աշխատելուց։ Մյուսը ձևը, որի մասին ուզում եմ խոսել, դա էլի շատ ընդունված այսօր հիշողության զբոսանքներն են։ Իդեպ նման զբոսանքներ այսօր Գյումրիում էլ են անում, Երևանում էլ մի երկու անգամ լսել եմ, որ կան։ Ինչ են սրանք, ես բերեմ Ստամբուլից մի օրինակ, բայց տարածված են եւ Եվրոպայում, եւ գնալով ավելի տարածում են գտնում։ Հիշողության զբոսանքները սովորաբար անդրադառնում են այն խնդիրներին, որոնք հասարակությունում լրացված են։ Այսինքն հանրային դիսկուրսում իրանք այդքան էլ չկան։ Դրանք փոքրամասնությունների խնդիրներն են, դրանք մեծամասնության կողմ, ասենք, լրացված, օրինակ Թուրքիայի դեպքում ցեղասպանությանն առաջող խնդիրներն են։ Մեր պարագայում կարան լինեն օրինակ Երևանի ադրբեջանցի բնակիչներին առնչվող պատմությունները, կամ այն պատմությունները, որոնք մեր հանրային դիսկուրսում բացակայում են, այնպես իրենց չես տեսնի, անկնհայտ չեն։ Ես կբերեմ օրինակ Ստամբուլից, ինչ են իրենք անում, այս դեպքում վերցնում ես կոնկրետ էլի կամ թաղամաս, կամ փողոց, կամ կարողա դա նույնիսկ ընդհանրը տուն լինել, բայց հիմնականում ինքը գոնե փողոց կամ մի ամբողջ թաղամաս պետք է ընդգրկի։ Եվ այդ թաղամասում էլի սկզբում բանավոր այդտեղ ապրող մարդկանց հիշողություններից վերականգնում ես, թե օրինակ, եթե քո ֆոկուսը ցեղասպանությունն է, եւ դա եղել է նախքին հայկական թաղամաս Թուրքիայի պարագայ, թե ովքեր են ապրել այդ տներում եւ ինչ հիշողություններ կան այդ մարդկանց հետ։ Դու հավաքագրում ես այդ պատմությունները եւ դա լինում արդեն ոչ թե շենքի ֆիզիկական որպես տարածքի պատմություն, այլ վերականգնվում է այդ տարածք ամբողջությամբ՝ իր մարդկանցով, իր երկերով, իր բոլոր հնարավոր պատմություններով, որոնք տարածք ունի, եւ դա կազմակերպում ես խաղի ձևով։ Այսինքն ոչ թե ուղղակի գիդը պատմում է, թե այս շենքում սենց մարդեր ապրում, կոմիտասն են ենթադրենք, այլ սկզբում քեզ ոնց որ քուիզ խաղացած կա, չէ՞, հիմա այդ քուեստերը շատ ընդունված են, այնքը քուեստի տեսակ է, բայց որի միջոցով դու բացահայտում ես, կարա լինի տարբերակներից մեկը քուեստի տեսակն է, բացահայտում ես կոնկրետ այս փողոցի կամ թաղամասի պատմությունը։
Օրինակ կոմիտասի հետ կապված մի այդպիսի մեզ բանի էին տարել հիշողության զբոսանքի, եւ այնտեղ առաջադրանքը սկսվում էր էլի ինչ-որ կոմիտասի երաշտությունից, որից ենթադրում էին, որ դա կոմիտասն է, ու պիտի մոտդ անընդհատ ունենաս նաեւ Google Map, որ այդ map-ով կարողանաս գտնել հաջորդ կետը, որտեղ դու պետք է քայլես, եւ դրանով դու գնում ես դեպի այն տուն, որտեղ եղել, որտեղ ապրել է կոմիտասը, գտնում ես խաղի միջոցով, օրինակ ու քեզ պատմում են ինֆորմացիան կոմիտասի մասին, որից հետո դու գտնում ես եւս մեկին, ով կապված էր կոմիտասի հետ էլի խաղային միջոցով ու գնում ես մինչեւ հաջորդ կետը։ Ու այդպես հիշողությունը ամբողջությամբ քոնն է դառնում, բայց ոչ թե պաշտոնական հիշողությունը, որը դու դասագրքերից կարդացել ես, այլ այն հիշողությունը, որը որպես կանոն չկա ոչ դասագրքերում, ոչ հանրային հեռուստատեսությամբ ես լսում, ոչ քո իմացած այլ ինֆորմացիան աղբյուրներից կարող ես ստանալ։ Սա էլ աշակերտների դեպքում շատ հետաքրքիր ու կիրառելի, ու հենց իրենք կարող են բազմաթիվ նման խաղեր մտածել, պարզապես իրենց հարևանների հետ հարցազրույց անելով։ Ու այդ խաղերի առաջադրանքները կարող են շատ տարբեր լինել, ու լիքը բան կարող են սովորել։ Էլի Երևանում նման թեմաները շատ են, ինքը եղել է ժամանակին բավականին խոշոր արդյունաբերական քաղաք, օրինակ այս արդյունաբերական փլուզված կետերի հետ կապված կյանքը, թե բանվորները առաջին չէին անում, իրենք կարող են իմանալ, թե բանվորը այսօր երեխաները ինձ թվում է չգիտեն ինչ ա նշանակում գործարանում աշխատել, չէ՞, որովհետև իրենց կենցաղում դա գրեթե բացականն է, քանի արտադրություն կա Երևանում, որ հետն են իրենք մասնակցեն, իսկ այս տիպի հիշողության զբոսանք կերտելով, բայց որ իրենք կերտեն, իրենք մասնակից չլինեն, իրենք լիքը բան կսովորեն եւ կարող են հետո ուրիշներին առաջարկել վաճառել որպես փաթեթ։ Սրանք դառնում են փաթեթ ու վաճառվում են, ու թեման դու կարող ես ինքներդ ընտրել, ինքը շատ լայն հնարավորություններ ունի։ Հարց կա՞ սրա հետ կապված։ Գյումրիում անում են Աշոտ ենք, մի երկու էս տիպի բան իրենք ունեն։ Մի քանի խաղակի սոցիալական փաթեթ չեն էլ իրենք իհարկե։ Էդ էլ է հետաքրքիր։ Երրորդը քարտեզները, ես ցույց տվեցի տարբեր քարտեզներ, բայց կան սրա շատ էլի դայն մեթոդներ, կարող եք քարտեզը օրինակ այս արտիստիկ խմբի նման անել, որտեղ դուք ես իրենց նկարած նշաններով նաև կարող եք ենթադրել, թե ինչի մասին է խոսքը, ու ինքները այդ քարտեզով անցնեք, կարող եք մեր այս մենտալ քարտեզի նման անել։ Կարող է պատմություն չլինի, ուղղակի լինի քարտեզ, որը միայն պատմությունների քարտեզն է եւ ոչ թե ֆիզիկական այդ բայրի քարտեզը։ Էս էլ է շատ լայն հնարավորություններ ունի։ Ու այստեղ ես բերեցի արդեն, որ հաշտեցման ծրագրերում դրանք շատ են կիրառվում, բանավոր պատմության մեթոդը, որտեղ ինքը թույլ է տալիս պատմական, թույլ է տալիս պաշտոնական ընդունված մոտեցումներից դուրս այլ մոտեցումներ գրանցել ու պատմությունը բազմակողմանի ավելի ներկայացնել։ Սրանք ձևեր են։ Հիմա բացի դրանից, այդ որը տեղական պատմության տակ էի ներկայացրել, աուդիո-վիդեո պատմությունը կարա լինի էլի ձև, որ երեխաները բանավոր պատմության եկածնութը կարողանան ցույց տալ։ Ամենա շատ ձեր տեսածը երևի դրանք ֆիլմերն են։ Վստահ եմ շատ եք տեսել փաստագրական ֆիլմեր, ուծը ձեր մտքով չի անցել, որ դա հենց այդ մեթոդի օգտագործմամբ սարքված ֆիլմ է, բայց շատ հաճախ այսօր վավերագրական կինոն օգտվում է հենց բանավոր պատմությունից որպես մեթոդ, եւ եթե հայկական իրողությունից խոսենք, այսպիսի օրինակներ էլի ահագին կան, չգիտեմ, երևի Պասկևիչյանի այդ հայրենադարձության մասին ֆիլմերի շարքը տեսել եք, երեք ֆիլմ է։ Երեքներ հիմնականում օգտագործել են բանավոր պատմության մեթոդը։ Մենք այն բոլոր մարդիկ, ովքեր էլի նացիզմի արդյունքում զուժել են, բայց դա հրեաներից է սկսվել իհարկե, իրենց հիշելու համար այդ տան դիմաց, որտեղ այդ մարդը բնակվել է, հենց Մայթի վրա, այնտեղ հիմնականում այսպես հա, այս հենց այդ ստոլտ այդ բանը, այսա ֆիլմն էլ ունենք, եթե ուզեք ուղարկեմ ֆիլմը, կարող եք նաև դիտել, այս պրոյեկտը։ Այսպիսի քարեր են տեղադրում, տեսեք, այս նկարն է, ֆոտոն է արդեն այդ քարի, ինքը մի քիչ ոնց որ շատ ամուր քար է, որտեղ գրված են այդ ընտանիքից մահացած բոլոր մարդկանց անունները։ Իր տարբերությունը նրանում, որ որ դու ուղակի քայլում ես, ինքը միանգամից այդ ոգքի տակ անկնում ու դու ստիպած ուշադրություն ես դարձնում, այս ի՞նչ է։ Ինքն այդ դուրս եկած ամիքի չէ ընդհանուր այսպես հարթ տարածքից։
Եվ այս մարդիկ որ սկսել են սկզբում սա շատ հա այս մեմորիալի քա չէ մեմորիալ չի ստամբլինգ սոնսնա իրենք սկսել են շատ փոքր նախաձեռնությունից հետո շատ մարդիկ սկսել են իրենց զանգել ու պատվիրել որ իրենց նախնիների համար նման քարեր տեղադրվեն ու այս նախաձեռնությունը տարածվել է նաև Գերմանիայից դուրս Գերմանիայի սահմաններից դուրս է անցել որովհետև սկսել են Եվրոպայի տարբեր քաղաքներից զանգել ու ասել որ գիտեք այն ասենք Իսրայելից մեկ ասում են տատիկը այդտեղ է ապրել ես կուզեի մի այսպիսի քար տեղադրեի այնտեղ ու ինքը վճարովի է արդեն դարձել այդ մարդիկ վճարում են պատվիրում են քար որը տեղադրվում է իրենց այդ մահացած նախնու տան դիմաց այս այդ քարտեզների տարբեր տիպի տարբերակներ է հիշելու սա այդ վերջին հասցեն է մեմորիալի որը կա եւ ասեցի վիրտուալ տարածքում եւ նաեւ իրապես շենքերի վրա ցուցանակներով մենք մեր տոտալիտարիստի շրջանակներում հիմա ունենք քարտեզը վիրտուալ տարածքում այդ բոլոր հասցեները երևում են բայց իրական քարտանում չունենք տարածքում չունենք եւ ինքը հետաքրքիր է որ դու կարող ես ոչ միայն ցուցանակ օրինակ տեղադրել այլ այդ նույն ցուցանակից բացի եթե բանավոր պատմություններ կան այդ մարդկանց հետ գրանցված կան այդ կապված գրանցված կցել հա հնարավոր է կցել Հայաստան էս բազան բայց քարտեզը չի հա մենք նաև ունենք բոլոր այդ աբսորիալների բազա եթե ինչ որ մեկը ունի բարեկամ կարող ամտնի փնտրի եւ գտնի իմանա որ թվին է աբսորվել որտեղ է աբսորվել Եվ ինչ մեղադրանքով է ակսորվել կամ դատապարտվել 37-ն են, չէ՞ մտցրել ես այդ 37-ը, բայց չի 49-ը, բայց մտքրած են 45,000 մարդու մասին տվյալները արդեն թվայնացված մուտքագրված Կան մարդիկ, որ գրանցված չեն այստեղ։ Եթե չէ, եթե արխիվում եղել է այդ մարդու վրա գործ, այսինքն ակսորվել է, այս լինքերը դիմարկել են։ Հա, այս տարբերությունը միայն այն է, որ այստեղ մենք մտքագրել ենք միայն Հայաստանում եղած գործեր, այսինքն շատ հայեր կան ում որ ուրիշ երկրներ են Վրաստանից, Ադրբեջանից եւ այլն, այդ արխիվների մուտքը, քանի որ մենք չունենք, մենք միայն Հայաստանում ենք, բայց նաեւ ասեմ, որ նախկին խորհրդային միության հանրապետություններից մեր բազան ամենաամբողջականն է։ Ոչ մի հանրապետություն չունի, որ իր արխիվային տվյալներով, ինչքան որ ունեցել է բռնադատված, ինքը շտեմարանի մեջ մտցված լինի։ Ընդ որում մեր տվյալները 1-ը 17 տվյալ մի խմբի համար, մյուս խմբի համար 30-ից ավել, բայց նաև ասեմ, որ համեմատ մյուս հանրապետությունների մեր բռնադատվածների քանակն էլ է ավելի քիչ, բայց պատճառը ոչ թե քչի եւ շատի մեջ է, այլ արխիվի մաչելիության հարցն է։ Եվ մեր արխիվի պիտի ասենք, որ կարողացանք տնօրենի հետ գալ համաձայնության եւ այն նյութերը, որ ԿԳԲ-ի արխիվից մտել է մեր Հայաստանի Հանրապետության ազգային արխիվ, այդ ամբողջ նյութերը մենք կարողացել ենք բռնադատվածների հետ։ Հիմա օրինակ այս նյութի հետ ինչ է կարելի անել, որ երեխեքին հետաքրքիր լինի։ Կարելի է այնի առանձնացնել ինչ որ մարդկանց ու հետ օրինակ ինքը գիտի մեկին, որի պատմությունը ընտանեկան գրանցում է, հետո պարզվում է, որ հասցեից է այդ մարդը ապսոթվել ու այդ հասցեի հետ կապված խաղա պատմություն ստեղծել հետաքրքիր ու դա կլինի եւ հետազոտական եւ ստեղծագործ, այսինքն ինքը կարող է արդեն մտածի ինչ կերպ է ներկայացնում։ Հա՞։ Հա, ունենք բռնադատված որևէ ծանոթ ու մանկական 49 թվի աքսորից հատկապես որտեղ այդ մասը բացահայտ։ Իսկ ինչու է ինքը ռուս, ասեք ամեն։ Հա լավ գիտեմ։ Իսկ ինչու այդ ռուսերեն էս էլ ասեմ, որ բոլոր գործերը եղել են ռուսերեն լեզվով եւ որպեսզի ճիշտ գտնես մարդուն, պետք է ռուսերեն մտքագրել։ Դրա համար էլ արխիվը ռուսալեզի է։ Այդ բոլոր գործերը բոլորը կազմել են։ Դրացնելու դեպքում են արխիվը։ Չէ, չէ, նույնիսկ տեսեք ես անուն ազգանունի առաջին 3 տարերը որ լրացնես ու տաս ինքը ըստ դրա արդեն կբերի։ Բայց եւ անուն եւ ազգանուն ցանկալի ուղղակի այն հարցը, որ շատ բաներ կարող են համընկնել, դրա համար, ասենք, բազմաթիվ, չգիտեմ, Մկրտչյան ամենակապանին է, Հարյանունի պարագա ներքո։ Այս կոնկրետ մարդու հետ կապված Աբրամյան Ռուսոյի Սուքյասը լիչի, ինքը կա նաև իր պատմությունը հենց իր կողմից պատմված։
այս կամ էլ կայքում իր բանավոր պատմությունը եւ որպես վիդեո նյութ եւ որպես պատմություն տեքստ գրանցված, այսինքն եթե հետազոտական ծրագիր անեն նույն աշակերտները այս խնդրի հետ կապված, սա շատ լավ ռեսուրս է, որովհետեւ իրենք կարող են եւ արխիվային նյութից օգտվել, հղվելով այս բազան գնալով եւ տեսնելով, ասենք ինչպես է ինքը ակսոզել որթին եւ որտեղ եւ իր անձնական ընտանեկան պատմությունից։ Այս ուղղակի օրինակներ են այն ռեսուրսների, որոնք հայերենով կան, հացի բազայից բազանել ասեցի ինչու՞ չի հայերեն։ Այո, պատմությունների մեծ մասը դրանք բանավոր պատմության արխիվներում են լինում, այսինքն ամեն մի պրոյեկտ, երբ որ թեմատիկ պրոյեկտ ավարտվեց, ինքը հետո ունենում է մեծ արխիվ, որտեղ լինում են նաև այդ մարդկանց աուդիո եւ վիդեո պատմությունները, բայց որպես արվեստ, ասենք, որպես տեսակ այս աուդիո-վիդեո պատմությունը, ինքը բացի արխիվից դուք իրեն կարող եք տարբեր տեղերում օգտագործել։ Այդ վստահեմ ահագին բան ինքներդ տեսել եք, եթե գնում եք որոշ թանգարաններ, օրինակ ցեղասպանության թանգարանում, չգիտեմ, մեր մոտ կա, դա չեմ հիշում, չեմ նկատել, բայց դրսի շատ թանգարաններում, որոնք առնչվում են մի քիչ մեզնից ոչ շատ վաղ անցյալում տեղի ունեցած պատմությանը, ասենք հոլոկոստի մասին են խոսում, պատերազմի մասին են խոսում, միգրացիայի մասին են խոսում, կանանց իրավունքների մասին են խոսում, մարդու իրավունքների մասին են խոսում։ Այդ թանգարանները անպայման ունենում են մեծ քանակությամբ աուդիո եւ վիդեո նյութեր։ Դուք կարող եք գնալ, այդ վերցնել ականջակալները, լսել այդ մարդու կոնկրետ պատմությունը, որը ինքը պատմել է իր հետ տեղի ունեցածի մասին։ Եվ սրանք են շատ հավես, այսպես ասած, միջոցներ, որոնք երեխաները հաճույքով են անում։ Այսօրվա տեխնիկան էլ այդ հնարավորությունը տալիս է, ինքը մարդու հետ զրուցում է, տեսադրում է, դա հետո դուք արխիվացնում եք ձեր մոտ, դառնում է նյութ։ Կամ էլ ստեղծում եք ցուցադրություն կոնկրետ թեմատիկ, եթե ձեր ծրագիրը թեմատիկ է, օրինակ վերաբերվում է թավշյա հեղափոխությանը։ Երեխաներին ասում եք, գնացեք մասնակիցների հետ, ձեր տնեցիների հետ, արեք ինտերվյուներ, թե իրենք ո՞նց են մասնակցել, ինչպես են գրել։ Իրենք դա տեսագրում են, բայց դուք հետո ոչ թե դա ամեն մեկը իր բլոգում է տալիս, որտեղ այդ դեպքում ինքը չի դառնում այդքան արժեքավոր։ Արժեքավոր է դառնում, երբ որ դա հավաքված մի տեղում դառնում է մեծ արխիվ, որից շատ մարդիկ կարող են օգտվել։ Թե չէ, այսպես թաքուցրիվ կտոր-կտոր մի ձևաթ է թանգարանը ինչպես է ներկայացնում, եւ այսօր աշխարհում են թանգարանները աշխատում են հնարավորինս բազմակողմանի ներկայացնել քննիրը։ Մեր թանգարանը դեռ ին կոնցեպտի մեջ է, ինքը միագի է։ Եկեք պիտի չանում, որ ինքնին լավ իմանաք հաստատ, բայց բանավոր պատմությունը կապելու եւ դրա բաժիններից մեկը լինում է այդ քննքի հետ կապված այս հիշողությունները բանավոր միայն տեքստ կարող է մեկը նկարազարդի եւ լինի տեքստ եւ դրա մասին էլ էստեղ է սա այս մյուս պրոյեկտի երբ որ խոսամ ցույց կտամ թե այլ ինչ ձևա կարելի անել վիզուալ պատմասացություն ասելով ելի նկատի ունենք այդ արդեն վիզուալ միջոցները ֆոտո ցուցահանդեսներ են շատ հաճախալվում եւ այդ ֆոտո ցուցահանդեսները բացի ֆոտոներից կարող է տակը լինի ելի այդ մարդու հետ կապված բանավոր ինչ որ տեքստ շատ այսպես երևի STD բանի արանքումա այդ նազի կարմենետյանը մի հատ դիրք արեց վերաբրածները, տեսած կլինեք ցեղասպանության վերաբրածների, այնտեղ դեմքեր են, մեծ պատկերներ են իրականում, բայց իրենց հետ կապված նաև եթե պատմությունները նայեք, ինքը դառնում է բանավոր պատմության եւ վիզուալ այդ նույն պատմությունը պատմելու միջև։ Արվեստի տարբեր նախագծերա կարելի անել, լուսանկարչական նախագծերա կարելի անել, որտեղ լուսանկարից բացի լինում է նաև պատմությունը, ելի կազմակերպել ցուցահանդեսներ, այդ լուսանկարչական թեմատիկ ցուցահանդեսներ, լուսանկարչությունից բացի, ինչպես ասացի, կարելի է նույնիսկ նկարազարդումով պատմել եւ հետը տալ պատմությունը, որը բացի այն ինչ որ դու նկարել ես, այդ ու կարելի է այնի այդ ամբողջը միացնել ու համատեղ ինչ որ համատեղելով ինչ որ բան ստանալ։ Performance-ը ես բերեցի մի օրինակ, բայց ընդհանրապես բանավոր պատմությունը բավականին բաղուց է կիրառվում հենց performance-ներում։ Կա մի քանի տեսակ թատրոնների, որոնք դա իրարում են, մեկը այդ շատ հայտնի Վերբաթին թատրոնն է, որը նաև Ռուսաստանում ավելի շատ հայտնի է որպես դապարտոկ, եթե լսակցենք։ Այդ դոկումենտալ թատրոնն է, ինչ հայ ենթադրում դոկումենտալ թատրոնը, որ բոլոր պատմությունները, որոնք ներկայացվում են, իրանք հորինված պատմություններ չեն, դրանք իրական մարդկանց իրական պատմություններ են, եւ որպես
սեր պատմությունները ստանան, այսպիսի ներկայացում անողները, հենց իրենք գնում են նախ այդ մարդկանց հետ զրուցում, ձայնագրում, այսինքն անում հենց այս մեթոդով հարցազրույց, որից էլ հետո իրենց տեքստերն են դուրս գալիս արդեն իրենց դոկումենտալ ներկայացման համար։ Այս ներկայացումները շատ հիմա պոպուլյար են Մոսկվայում եւ հատկապես պոպուլյար են տարբեր տիպի քաղաքացիական շարժումներում, որտեղ իրենք հնարավորություն են ելի տալիս այդ չլսվածը արվեստի գործողությամբ ալտերնատիվը լսելի դարձնելու։ Եվ իրենք սովորաբար նաեւ շատ ինտերակտիվ են, այսինքն ոչ թե ուղղակի դերասաններն են այդ տեքստերը կարդում բեմից, չնայած այդ տիպի ներկայացումներ կան այս դոկումենտալ թատրոնի շրջանակներում, այլ նաև իրենք ներգրավում են հենց դահլիճում նստած մարդկանց։ Այն նման ներգրավման օրինակա էլի հայտնի ճնշվածների թատրոնը, որը Հայաստանում էլ կա Ֆորում թատրոնի մասին, երևի լսած կլինեք, ինքը այդ նույն մոդելի, այդ նույն մեթոդով աշխատող թատրոն է, որի դեպքում էլի շատ ինտերակտիվ է, իրենք ունեն իհարկե պրոֆեսիոնալներ, որոնք մյուսներին ներգրավում են, եւ այդ պրոֆեսիոնալներից յուրաքանչյուրը դեր ունի, բայց շրջանում նստած բոլոր մարդիկ իրենք են դառնում դերասան, պատմելով հենց իրենց պատմությունը ու դրանով դառնալով այդ ներկայացման մաս։ Ու երեխեքի համար այս երկուսն էլ շատ լավ աշխատող մեթոդներ են, որովհետև իրենք համ դերասան են լինում, համ յուտը հավաքողն են լինում, համ թատրոնը հենց իրենք են մտածում, կարող են հենց իրենք բեմադրել այնպես, ինչպես ուզում են, իրենք մտածեն ինչ են ուզում պատմել դրա միջոցով։ Ու ես կուղարկեմ մի քանի link օրինակներ նման ներկայացումների, հիմնականում ռուսալեզու, բայց նաև կփորձեմ հայալեզու ինչ-որ բաներ գտնել, ու կան անօրինը, որը հենց մարդի ներկայացնելու էլի ջրին պատմում կարծում ես վերջինը, հիմնական սիրողական դերասանների միջոցով արված ներկայացումն է, բայց ինքը շատ աշխատող մեթոդ է, նախ մարդու իրավունքներին վերաբերող կոնտեքստում է լավ աշխատում, որովհետև դու կարող ես ճշվածներին լսելի եք դարձնում, տարբեր պատմության այդ խրթին խնդիրներին անդրադառնալու ակումբը հետաքրքիր, որովհետև դելի դուք հնարավորություն եք տալիս լսելի լինելու այն ձայներին, որոնք սովորաբար պաշտոնական պատմագրության մեջ չեն շոշափվում։ Ու կա նաև բացի նանորից մի հրթ թատրոններ այդպես մի հատ ծրագիր ունի, իրենք քայլելով են դանում Երևանի հետ կապված, այնի նույն դոկի մեթոդներով արված թատրոնն է։ Այսինքն սա էլ պիտի որ աշակերտներին շատ հետաքրքրի ու շատ լայն հնարավորություններ ունի, կարող եք օգտագործել, բայց կարևորը չմոռանալն է, թե ի վերջո այս ներկայացման միջոցով հիմնական ուղերձին ինչ է ասում ներկայացումը, ինքը ոչ թե լինի ուղղակի տենց տարբեր պատմություններ, այլ ունենա կենտրոնական գաղափար, որի շուրջ այդ պատմությունները հավաքվեն ու այն մարդով, որ դրա մասնակից է, գնալուց հետո ինչ-որ բան տանի։ Ուրեմն սրանք այդ հիմնական գծերով էին ներկայացնում, բայց ելի որպես օրինակ կպատմեմ մի մեթոդս մի ծրագրի մասին, որտեղ մի քանի մեթոդ մենք միանգամից ենք աշխատացել, ու ելի հիմքը եղել է նույն բանավոր պատմությունը եւ տեղական պատմությունը մասամբ, ելի շատ կիրառելի կարալինի դպրոցական աշակերտների դեպքում։ Սա մենք 15 թվականին ենք արել, ելի հայ-թուրքական ծրագիր էր, որտեղ այս անգամ մենք որոշեցինք, որ կանենք քան 15 թիմներ եւ սիմվոլիկ է, որ կանենք միջամփորդություն Ստամբուլից Երևան, կամ գառնելով այն բոլոր կետերում, որոնք ցեղասպանության ունեն առաջվում, բոլոր չէ, մեր կողմից ընդդած կոնկրետ բոլոր կետերում, եւ ճանապարհին հենց մասնակից ուսանողները կգրեն հոդվածներ ու լուսանկարչական պատմություններ այդ կետերում արած իրենց հարցազրույցների հիման վրա եւ լուսանկարների հիման վրա, ճամփորդական այսպիսի մի ժողովուրդ ստեղծվի։ Ցավոք այդ տարի Թուրքիան իր հերթական ճգնաժամի մեջ հայտնվեց եւ այն տարածքները, որտեղ մենք ուզում էինք լինել պատերազմական գործողությունների գոտի դարձան, ու մենք չկարողացանք այդ անգամ գնալ Թուրքիա եւ իրականացրեցինք ճամփորդության միայն Հայաստանի մասը, բայց ելի շատ հետաքրքիր էր, որովհետև բացի այդ պատմություններ հավաքելուց ունեինք մեկ այլ կոմպոնենտ, որը կարծում եմ երեխին ելի շատ կհետաքրքրի։ Մենք ունեինք ճամփորդավ ցուցահանդես, ինչեր է ճամփորդ ցուցահանդեսը ենթադրում, քանի որ ցեղասպանությունը նաև ինչ է մարդկանց դեպսորը, ինչ է աքսորում, քաղաքսորի հետ կապ ունեցող բաներ, եւ դա ենթադրում է, որ մարդկանց ստիպում էին ինչ-որ իրեր հավաքել եւ այդ իրերով գնալ,
մենք ցենք շատ մեծ ամբրոպներ էինք մեր հետ վերցրել, որոնք սիմվոլն էին այդ իրերի, որոնք մարդիկ իրենց հետ ստիպված տանում էին, կեսը թողելով ճանապարհին, կեսը հասցնելով ինչ-որ ինչ-որ կետ։ Ու այդ ճամփրուկները ամեն մի կետում որտեղ լինում էր ծրագիրը, բացվում էին, սկզբում դրանք դատարկ էին։ Ու խնդրում էինք մարդկանց այդ տեղանքի բնակիչներին մեզ հետ կիսվել իրենց պատմություններով։ Պատմությունները ձայնագրվում էին, տեսագրվում էին, նկարվում էին, վիզուալ էին լինում։ Բացի դրանից կարող էին ինչ-որ կոնկրետ իր թողնել մարդիկ իրենք, օրինակ ունենք, որ տան իրեն են վերել, թողել են, որ ինչու, որտեղ ի սկզբանե նախագծված էր, որ հետո այդ ճամպլուկը գնալու է Թուրքիա եւ այդ պատմությունները նաեւ Թուրքիայում են պատվել, պատմելու եւ այնտեղի պատմություններ են հավաքվելու։ Արդյունքում մենք մի հսկայական արխիվ ունեցանք շատ հետաքրքիր պատմությունների, որտեղ ամենտեղ է, որտեղ ցուցահանդեսը բացում էին ու կախում էին նախորդ պատմությունները, նույնիսկ այսպես գծանկարներ ունենք մարդկանցից, ունենք, որ երկել են երկնաձայնագրվել, երկնադառնում ցուցահանդեսի մաս, ամեն մեկը ինչ-որ մի բան պատմում էր, մեկը իր պապիկի պատմությունը պատմում, մեկը ու տեղիցտեղ այդ պատմությունները մեզ հետ ճամփորդում էին ամենտեղ, պատմելով նախորդ տեղի պատմությունները եւ ավելացնելով այս նոր վայրի պատմությունները։ Այդ մեր մեծ արխիվում ահագին հետաքրքիր նյութ հավաքվեց, որը այդ ցուցահանդեսի շփիկաներով նաեւ ախում էինք, էլ ինքը ճամփորդներից բացի ամենտեղ նաեւ թե ինչ տեղանքեր եւ ինչ հնարավորություններ ունեն, տարբեր տիպի ցուցադրվելու հնարավորություններ տալիս ու կարծում եմ աշակերտներին այս տիպի ծրագիրներ հաստատ կհետաքրքրի, որտեղ իրենք անընդհատ եւ այդ պատմությունները գրանցում են եւ այդ պատմության գրանցման արդյունքում ինչ-որ նյութ են իրենք ստեղծում կամ այսպիսի, կամ ցուցահանդեսի մասա դառնում են պատմությունը, որը հենց տեղում պատմվում եւ գրանցվում է։ Մենք հրավիրում ենք մարդկանց թեյ խմելու եւ թեյի շուրջ իրենց պատմություններով կիսվելու։ Այս կոնկրետ ծրագրում, տեսեք, մեր մասնակիցներից մեկը, ով որ սիրում էր նկարել, նաև ինքը այդ մարդկանց, ովքեր էս իրենց պատմություններն են, ովքեր գալիս են ցուցահանդեսի տարածք եւ պատմություններին պատմում, իրենց դիմանկարներն են շատ արագ նկարում, այսինքն մեկը, որը ունի նկարելու հետ սեր, կարող է այսպես մասնակցել այս ծրագրին եւ ինքը ելի շատ տարբեր նախություններ ունեցող մարդկանց ներգրավելու հնարավորություն ա տալիս։ Նաև օրինակ մի պատմություն ունենք այստեղ, ելի հետաքրքիր է, կարծում եմ, որ իրենք գրանցել են բույսերի հետ կապված, օրինակ նույն ավելուկը Հայաստանում ինչ են սարքում դրանից, օրինակ կամ Թուրքիայում ինչ են սարքում կամ բայց, ու բացի դրանից, որ պատմությունը կա թե դա կենցաղում ինչպես, նկարում են այդ բույսերը։ Նկարում են ձեռքով, ոչ թե ֆոտո են անում բույսի։ Այսինքն հնարավորությունները մեթոդի շատ լայն են ու դուք էլ կարող եք ինքներդ էլ ավելի լայն բաներ մտածել։ Խաղեր կարող են լինել այդ բանավոր պատմությունից բխող, էլի երեխեք կարող են մտածել օրինակ այդ քուեսթերի տեսքով տարբեր։ Եվ այլն,